Մեր թաղամասի ամենավերջում, այնտեղ, որտեղ սկսվում էր անտառի եզրը, վեր էր խոյանում մի առանձնատուն, որը տարիներ շարունակ տեղի բնակիչների համար մնում էր որպես անլուծելի հանելուկ։ Այն պատկանում էր Գագիկին, մի մարդու, ում անունը լսելիս մարդիկ կամ ձայն էին ցածրացնում, կամ էլ խաչակնքում։ Բարձր, սև քարից պարիսպները, որոնց վրայով փշալարեր էին անցնում և տեսախցիկները, որոնք հետևում էին յուրաքանչյուր շարժմանը, ստեղծում էին մի տպավորություն, թե այդտեղ ոչ թե տուն է, այլ անառիկ ամրոց։ Գագիկին թաղում համարում էին արյունռուշտ հարուստ։ Պատմում էին, թե նա իր միլիոնները կուտակել է 90-ականների մութ տարիներին, որ նա անգութ է և ոչ մի սուրբ արժեք չունի։ Նա երբեք չէր շփվում հարևանների հետ, երբեք չէր մասնակցում թաղի հավաքներին, և անգամ խանութից գնումներ անելիս նրա դեմքին միշտ մի սառը, անթափանց դիմակ էր։ Նրա սև մեքենան սահում էր թաղամասի փողոցներով, թողնելով միայն փոշի և վախի զգացում։ Մարդիկ ասում էին. «Տեսնես ինչ է թաքցնում այդ դռների հետևում, երևի զենքի պահեստ ունի կամ էլ մարդկանց է տանջում», և այդ վարկածները օրեցօր ավելի սարսափելի էին դառնում։ Ես Արամս, ում տունը գտնվում էր հենց նրա պարսպի հարևանությամբ, ավելի շատ բան էի տեսնում, քան մյուսները։ Ամեն գիշեր, երբ լռությունը պատում էր քաղաքը, ես լսում էի տարօրինակ ձայներ։ Դա ոչ թե աղմուկ էր, այլ մի տեսակ մեխանիկական, անդադար կրկնվող հևոց։ Այն լսվում էր երկրորդ հարկի այն սենյակից, որտեղ լույսը երբեք չէր հանգչում։ Տարիներ շարունակ այդ լուսամուտը վառվում էր, դառնալով մեր թաղի գիշերային փարոսը, բայց փարոս, որը ոչ թե հույս էր տալիս, այլ տագնապ։ Մի քանի անգամ ես տեսել էի, թե ինչպես են ուշ գիշերով մեծ բեռնատարներ մոտենում նրա դարպասին։ Այնտեղից դուրս էին բերում մեծ երկաթյա բալոններ։ Հարևանները շշնջում էին, թե երևի թմրանյութեր է պատրաստում, բայց ես տեսնում էի Գագիկի դեմքը այդ պահերին։ Նա ոչ թե հանցագործի տեսք ուներ, այլ մի մարդու, ով իր ուսերին կրում է աշխարհի ողջ ծանրությունը։ Այդ զարհուրելի ճշմարտությունը բացահայտվեց մի ցուրտ նոյեմբերյան գիշեր։ Ուժեղ ամպրոպ էր, կայծակը ճեղքում էր երկինքը և հանկարծ ողջ թաղամասում լույսերը հանգան։ Մեր տանը մութ էր, բայց ես անմիջապես նայեցի Գագիկի պատուհանին։ Այնտեղ նույնպես մութ էր, բայց մի քանի վայրկյան անց ես լսեցի մի ձայն, որը երբեք չեմ մոռանա։ Դա Գագիկի ձայնն էր, նա գոռում էր, բայց ոչ թե բարկությունից, այլ սարսափից։ «Ոչ, ոչ, մի արեք դա, օգնեցեք»։ Ես չկարողացա տեղումս մնալ, վերցրեցի լապտերս ու վազեցի դեպի նրա տունը։ Դարպասն այս անգամ բաց էր, երևի շտապողականությունից մոռացել էր փակել։ Ես ներս մտա բակ, որտեղ անձրևը ծեծում էր շքեղ քարերը։ Տան դուռը նույնպես կիսաբաց էր։ Ես մտա ներս ու շունչս պահեցի։ Տան մեջ չկար ոչ մի շքեղություն, մերկ պատեր էին, ոչ մի գորգ, ոչ մի նկար։ Ողջ գույքը, որի մասին լեգենդներ էին հյուսվում, չկար։ Տունը դատարկ էր և ցուրտ։ Ես բարձրացա երկրորդ հարկ ու բացեցի այն սենյակի դուռը, որտեղ միշտ լույս էր լինում։ Այնտեղ տեսածս ինձ ստիպեց քարանալ։ Դա ոչ թե ննջասենյակ էր, այլ մի ամբողջ վերակենդանացման բաժանմունք։ Սարքավորումները, որոնք պետք է աշխատեին էլեկտրականությամբ, լռել էին։ Գագիկը ծնկի էր իջել մի մահճակալի մոտ և ձեռքերով ինչ-որ պոմպ էր սեղմում, փորձելով օդ մղել մի կնոջ թոքերի մեջ։ «Արամ, օգնիր ինձ», աղերսում էր նա առանց գլուխը բարձրացնելու։ «Գեներատորը չի միանում, մարդկոցները նստել են, նա չի կարող շնչել առանց սարքի, օգնիր, խնդրում եմ»։ Ես վազեցի նրա մոտ։ Մահճակալին պառկած էր մի կին, չափազանց նիհար, գրեթե թափանցիկ մաշկով։ Նրա աչքերը փակ էին, իսկ դեմքին մի տեսակ սուրբ անդորր կար։ Դա Մարիամն էր, Գագիկի կինը, ում բոլորը համարում էին վաղուց մահացած կամ լքված։ «Արդեն 15 տարի», շշնջում էր Գագիկը, մինչ ես փորձում էի միացնել պահեստային էներգիայի աղբյուրը։ 15 տարի ես նրան թույլ չեմ տալիս հեռանալ։ Բժիշկներն ասացին, որ նա բուսական վիճակում է, որ հույս չկա, բայց ես տեսնում եմ, Արամ, ես զգում եմ, որ նա լսում է ինձ։ Ես հասկացա ամեն ինչ։ Այդ մեծ առանձնատունը ոչ թե հարստության ցուցադրություն էր, այլ մի հսկայական հիվանդանոց մեկ մարդու համար։ Գագիկը վաճառել էր իր ողջ կարողությունը, իր բիզնեսները, իր շքեղ կյանքը, որպիսի կարողանա գնել այդ թանկարժեք սարքավորումները, որպիսի կարողանա գաղտնի բերել լավագույն մասնագետներին, ովքեր համաձայնում էին լռության դիմաց խնամել Մարիամին։
Նա փակել էր դռները աշխարհի առաջ, որպիսի ոչ ոք չստիպի նրան անջատել սարքերը։ Նա դարձել էր հրեշ մարդկանց աչքերում, որպեսի պաշտպանի իր սիրո վերջին նշույլը։ Այդ գիշեր մենք փրկեցինք Մարիամին։ Լույսերը վերջապես միացան և սարքավորումների միապաղաղ հևոցը նորից լցրեց սենյակը։ Գագիկը նստեց հատակին, ուժասպառ ու կոտրված։ Նա սկսեց պատմել իրական պատմությունը։ «Մենք նոր էինք ամուսնացել», ասաց նա նայելով կնոջը։ «Մարիամը հղի էր մեր առաջնեկով։ Այդ վթարը այն խլեց երեխային և Մարիամի գիտակցությունը։ Ես ողջ մնացի միայն նրա համար։ Թաղի մարդիկ կարծում են, թե ես ոսկի եմ թաղել այստեղ։ Այո, ես թաղել եմ իմ կյանքը այս պատերի մեջ, բայց ոչ թե հարստության համար, այլ որովհետև ես խոստացել էի նրան, մինչև մահը մեզ չբաժանի։ Եվ ես թույլ չեմ տա մահվանը մոտենալ նրան, քանի դեռ սիրտս բաբախում է։ Ես նայում էի այդ մարդուն ու ամաչում էի ինքս ինձնից, մեր ողջ թաղամասից։ Մենք նրան դատապարտել էինք, մենք նրան ատել էինք, մենք նրանից վախեցել էինք, մինչդեռ նա կրում էր մի այնպիսի խաչ, որը մեզնից ոչ ոք չէր կարողանա տանել նույնիսկ մեկ օր։ Նրա զարհուրելի գաղտնիքը իրականում մի սուրբ անձնազոհություն էր։ Հաջորդ մի քանի ամիսների ընթացքում ես դարձա Գագիկի միակ ընկերը։ Ես օգնում էի նրան խնամել Մարիամին։ Ես տեսնում էի, թե ինչպես է նա ամեն օր նրա համար երաժշտություն միացնում, ինչպես է կարդում նրա սիրելի բանաստեղծությունները։ Բայց Մարիամի մարմինը հոգնել էր։ Մի օր Գագիկը կանչեց ինձ ու ասաց. «Արամ, ես տեսա նրա երազը։ Այս գիշեր նա ժպտաց ինձ առաջին անգամ 15 տարվա մեջ։ Ես հասկացա, որ նա հոգնել է։ Նա ինձնից թույլտվություն է խնդրում հեռանալու»։ Այդ երեկո Գագիկը ինքն անջատեց սարքերը։ Նա չէր լացում։ Նա պարզապես բռնել էր Մարիամի ձեռքը և շշնջում էր նրա ականջին. «Գնա, սիրելիս, գնա դեպի լույսը, ես շուտով կգամ քո հետևից»։ Մարիամը հեռացավ խաղաղ իր տանը, իր սիրելի մարդու գրկում։ Հուղարկավորության օրը թաղամասը քարացել էր, երբ սև մեքենան դուրս եկավ դարպասներից և մարդիկ տեսան դաղաղը, բոլորը գլխարկները հանեցին։ Ոչ ոք չէր խոսում։ Լուրը արդեն տարածվել էր, բոլորը հասկացել էին, թե ով էր իրականում այդ չար հարևանը։ Գագիկը վաճառեց առանձնատունը և ստացված ողջ գումարը փոխանցեց հաշմանդամություն ունեցող երեխաների կենտրոնին։ Նա հեռացավ քաղաքից իր հետ տանելով միայն Մարիամի սիրելի գիրքը։ Այդ օրվանից ես այլևս երբեք չեմ դատում մարդկանց, նայելով նրանց դռներին կամ պարիսպներին։ Մենք երբեք չենք կարող իմանալ, թե ինչպիսի դժոխքի միջով է անցնում մարդը և ինչպիսի լույս է նա փորձում պահել իր հոգու փակ սենյակներում։ Այն, ինչ մեզ թվում է զարհուրելի, հաճախ լինում է ամենանվիրականն ու մաքուրը, որը մարդկային սիրտը կարող է ծնունդ տալ։ Գագիկի տունը հիմա ուրիշներինն է, բայց այդ լուսամուտի լույսը իմ հիշողության մեջ միշտ կվառվի որպես հավերժական սիրո և լռության խորհրդանիշ։